Ինչ վերաբերվում է 8 գյուղերի վերադարձին, այս մասին բազմաթիվ անգամ խոսել ենք, այդ թվում ես եմ խոսել։ Հետևյալը կարծում եմ պետք է նախանշել, դրանք կամ միաժամանակյա կամ հետագա գործընթացներ են, այնուամենայնիվ կան որոշ տարածքներ, որոնք Ադրբեջանն է նախանշում այդ տարածքների մասին եւ կան տարածքներ, որ մենք ենք այդ տարածքների մասին խոսում։ Հիմա գործընթացը կարող է կազմակերպվել հետեւյալ կերպ, որ այդ տարածքները որոշակի նախանշվեն, դրանց իրավաբանական հիմքերը պետք է հանել, որովհետեւ ուրիշ բան է որևէ տարածքի մասին խոսել, ուրիշ բան է այդ տարածքի իրավաբանական կարգավիճակը, կարգավորումները, առկա հիմքերը եւ այլն, եւ այնուհետեւ տեղի ունենա երկու գործընթաց։ Դա մեկը փոխանակումն է, մյուսը ֆիզիկապես թողնել զուտ տարածական որոշակի կարգավորումներ ունենալ։ Կարգավորում նկատի ունեմ այդ տարածքները որոշակի մակերեսներ ունեն եւ դեմարկացիա, դելիմիտացիա կոչվող երևույթը կարող է այս հարցերի պատասխանը տալ։ Իմ պատկերացմամբ այս հարցին կարելի է պատասխանել հենց այդ աշխատանքային խմբի շրջանակներում, երբ որ սահմանների դեմարկացիա, դելիմիտացիա տեղի կունենա, այդ ամբողջ փաթեթով այդ հարցը դիտարկի։